Էրեբունի հյուրանոցի նախասրահում շամպայնի գավաթները վաղուց լցված են, բայց զնգոցներ չկան։ Զրույցի բռնկված բարձրաստիճան հյուրերի աչքը վերելակի կողմն է, ուր որ է դուռը կբացվի։ Ահա նա ռազմավարական նախաձեռնությունների կենտրոն ստեղծելու գաղափարի հեղինակը։ Թիկունքում խորհրդական եւ կենտրոնի տնօրեն Ալեքսանդր Խաչատուրյանն է, որը պատրաստվում է կանոնակարգել կառավարության բարեփոխման ծրագիրը։ Պաշտոնապես ամեն ինչ կսկսվի Կարմիր ժապավենը կտրելուց հետո։ Վերջ, այսուհետև երկարաժամկետ ու կարճաժամկետ բարեփոխումներ իրականացնելու համար կառավարությունը կդիմի հենց այս կենտրոնին, որը կստեղծի ժամանակավոր էքսպերտային թիմեր, կուսումնասիրի խնդիրը, առաջարկները կներկայացնի կառավարությանը։ Սթիվ Ջոբսի հայտնի խոսքը աշխարհը փոխելու քաջության մասին կենտրոնի կարգախոսն է ու հենց տնօրենի աչքի առաջ։ Հենց սա ու նաև կենտրոնի կահավորանքը կառավարության անդամների աչքը շոյեց։ Վարչապետն էլ խոստացավ լավ աշխատող նախարարներին տեղափոխել ռազմավարական կենտրոն։ Կարծում եմ կառավարության անդամներից շատերը կցանկանային իրենց պայմանները այսպեսին լիներ, մոտիվացիա է, ով որ լավ աշխատի, վերջում ռազմավարական կենտրոնում աշխատելու։ Այս կենտրոնը կխթանի բարեփոխումների իրականացման գործընթացը եւ տեմպը, ակնկալվում են օտարերկրյա ներդրումների եւ արտահանման ծավալների ավելացում։ Մենք ակնկալում ենք իրականում հասկանալ, թե ինչ պետք է անենք, որպեսզի եւ տնտեսության աճ ունենանք, եւ ինվեստորների ներգրավում, եւ երկարաժամկետ զարգացում, եւ մեր պոտենցիալի արդյունավետ օգտագործում։ Բոլոր գերատեսչություններն արդեն ուղարկել են բարեփոխումների իրագործման ծրագրերը, հիմա կենտրոնը արագ լուծումներ կգտնի, իսկ երկարաժամկետ ծրագրերին կանցնի դրանից հետո։ Ցանկացած ռեֆորմ, որը մենք պատրաստելու ենք, ուսումնասիրելու ենք, նայելու ենք հենց այդ համատեքստում։ Ինչպես անել, օրինակ որ մեր գյուղատնտեսության մեջ ներդրումների ծավալը ավելանա, ինչպես անել, որ մեր գյուղատնտեսությունը լինի ավելի արդյունավետ, ավելի արտադրողական։ Կենտրոնի առաջնային ոլորտներն են հանրային կառավարումը, տեղեկատվական տեխնոլոգիաները եւ բարձր տեխնոլոգիաները, տուրիզմը, գյուղատնտեսությունն ու վերամշակումը, կրթությունը, հարկային ու մաքսային վարչարարությունը։ Այս ոլորտներում ռեֆորմներ իրականացնելուց հետո կենտրոնը կանցնի հաջորդներին։ Զորապ Հարոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։